Ինչպես արդեն հայտնել ենք դեկտեմբերի 13-ին դերասան Խորեն Լևոնյանի մասնակցությամբ ավտովը թարատեղի ունեցել Երևանում։ Լրատվամիջոցների հաղորդմամբ Լևոնյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Սիրված դերասանը Instagram-յան իր էջում հայտնել է, որ լավ է, ինչպես նաև շնորհակալություն է հայտնել երկրպագուներին եւ հետևորդներին։ Վթար էր, անցավ գնաց։ Շնորհակալ եմ ցուցաբերած անհանգստության համար։ Ես լավ եմ, ամեն բան նորմալ է։ Սիրով ձեր Խորեն Լևոնյան։ Գրել էր դերասանը։ Առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։